Հակոբոսի ընդհանրական թուղթը։ Իմ եղբայրներ, չլինի թե աչառությամբ հետևեք Փառքի Տիրոջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հավատին։ Եթե ձեր ժողովատեղին մի մարդ մտնի ոսկե մատանիներով և ճոխ հագուստով, և եթե մի աղքատ էլ մտնի աղտոտ հագուստով, ու դուք նայեք նրան, որ ճոխ հանդերձանքով է, և ասեք. Դու նստիր այդ պատվավոր տեղում, իսկ այն աղքատին ասեք, դու այդտեղ կանգնիր, կամ թե, եկ, նստիր պատվանդանիս մոտ, մի թե խտրություն դնողներ ու չար խորուրդների դատավորներ չեք լինի։ Լսեցեք, իմ սիրելի եղբայրներ, չէ որ Աստված աշխարի աղքատներին ընտրեց, ովքեր հավատով են հարուստ և ժառանգորդներն են այն արքայության, որ նա խոստացավ իրեն սիրողներին։ Բայց դուք արհամարում եք աղքատներին։ Մի թե հարուստները չեն, որ ձեզ հարստահարում են, և ձեզ դատարաններն են քաշ տալիս։ Նրանք չեն, որ հայհոյում են այն բարի անունը, որով կոչված եք։ Ուրեմն, եթե դուք կատարում եք արքայական օրենքը, ինչպես որ գրքում է գրված, թե դրացուդ պետք է սիրես քո անձիպես, լավ եք անում։ Իսկ եթե աչառություն եք անում, մեղք եք գործում, և օրենքի կողմից կդատապարտվեք, որպես օրինազանցներ։ Քանի որ նա, ով պահպանում է ամբողջ օրենքը, բայց մեղանչում միայն մեկ կետում, նա ամբողջի համար մեղավոր է, որովհետև նա, որ ասաց թե մի շնանա, ասաց նաև մի սպանիր, ուստի եթե չշնանաս, բայց սպանություն կատարես, կդառնաս օրինազանց։ Այնպես խոսեցեք և այնպես գործեցեք, ինչպես նրանք, որ դատվելու են ազատության օրենքով, քանի որ անողորմ է լինելու նրա դատաստանը, ով ողորմած չի եղել, իսկ ողորմությունը գերազանցում է դատաստանին։ Եղբայրներ, ինչ հոգուտ ունի, եթե մեկն ասի, թե հավատ ունի, բայց գործեր չունենա, մի թե հավատը կարող է փրկել նրան։ Եթե մի եղբայր կամ քույր, մերկեն կամ օրվա կերակուրի կարոտ, ձեզանից մեկը նրանց ասում է. «Գնացեք խաղաղությամբ, տակացեք ու կշտացեք, սակայն չտակ, ինչ որ անհրաժեշտ է նրանց մարմնին, ինչ օգուտ»։ Այդպես էլ հավատն առանձին, առանց գործերի մեռած է։ Ահա մեկն էլ կարող է ասել, թե դու հավատ ունես, իսկ ես գործեր ունեմ. Ցույց տուր ինձ քո հավատը առանց քո գործերի, և ես քեզ ցույց կտամ իմ հավատը իմ գործերով։ Դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ ես անում, դևերը նույնպես հավատում են ու դողդողում, բայց ուզում ես իմանալ, ով սնոտի մարդ, հավատն առանց գործերի մեռած է։ Չէ որ Աբրահամը, մեր հայրը, իր գործերով արդարացավ, երբ իր որդուն Իսահակին դրեց սեղանի վրա զոհաբերելու։ Տեսնում ես, որ նրա հավատը գործերի հետ մեկտեղ էր, ու այդ գործերով էր, որ հավատը կատարյալ եղավ։ Ու կատարվեց գրքի խոսքը, որ ասում է. Աբրահամը հավատաց Աստծուն, և դա նրան արդարություն համարվեց, և ինքը Աստծո բարեկամ կոչվեց։ Տեսնում եք, թե ինչպես է մարդ իր գործերով արդարանում, և ոչ թե միայն հավատով։ Նույնպես էլ պոռնիկ Ռախաբը, չէ որ գործերով արդարացավ, երբ ներս առավ պատգամավորներին և ուրիշ ճանապարով արձակեց նրանց։ Ուրեմն, ինչպես մարմինն է առանց հոգու մեռած, նույնպես և հավատն է մեռած առանց գործերի։